Հայաստանի ապահով եւ անվտանգապական եվրոպական միությունում է։ Անհրաժեշտ է քո ստորագրությունը։ Ստորագրել կարող եք շաբաթվա բոլոր օրերին։ Անհրաժեշտ է միայն անձահաստատող փաստաթուղթ։ Կարող եք մասնակցել նաեւ էլեկտրոնային ստորագրությամբ։ Այցելիր մոտակա գյուղապետարան, թաղապետարան, քաղաքապետարան, ստորագրում են։ Ուրեմն Իդեալ, ձեր բերեք ձեր բնակարանի ճերուցման համակարգը Իդեալ համակարգի խանութ սրահներից, սկսած 259,900 դրամից։ Բարի մինասան, ներողություն խնդրելու մեջ ոչ մի վատ վախենալու բան չկա, բայց մարդը, որը որ պետք է ներողություն խնդրի, պետք է իրան մեղավոր ճանաչի և զգա, որ ինչ-որ արարք է արել, որը որ պետք չէր անել։ Ես, երբ որ դուք սենց գալիս եք շատ հանգիստ տոնով բարոյախելական բաներ եք ասում, ես ուզում եմ ձեզ հարց տալ, արդյոք երբ որ ձեր խմբակցության ղեկավար Սերյան Օհանյանը ստեղ նստած լսումների ժամանակ լսում էր, որ ստեղ ամբիոնից ելույթ ունեցող որոշ բանախոսներ սեռական բնույթի հայհոյանքներ են հնչեցնում, այդ հորդորը դուք իրեն արել եք, թե ոչ, արդյոք Սերյան Օհանյանը ձեր խմբակցության և ձեր կարծիքը կիսում է, և ընդհանուր առմամբ սա ձեր կարծիքն է, թե խմբակցության կարծիքն է, որտեղ եթե խմբակցության կարծիքն է, որ ձեր ոչ միայն ձեր, ապա դուք պետք է դրան հետևեք, և դուք նոր ասացիք, որ բարձախոսը ինձ մոտ է, և ես ինչ-որ բաներ ասում, և դուք ձեր նշած դեպքի պարագայում ոչ բարձախոսը միացած եղել, ոչ էլ դա է օգտագործվել, ձեր գործընկերը Տիկին Կյուրեղյանը, որը հայտնի է ամենա դատապարտելի և ամենա փողոցային տարբերակով մտկերը արտահայտելու, ոչ միայն դահլիճից, այլ նաև այստեղից, դուրս գալուց հերթական բանն է իրեն թույլ տվել, որին ի պատասխան ես արձագանքել եմ և միշտ արձագանքելու եմ և ավելի շատ եմ արձագանքելու, և այն բանը, որ ինչ-որ, չեմ ուզում որ ակումներ տալ, ինչ-որ էակներ գիշերը իմ և իմ ընտանիքի անդամների նկարներն են փողոցում կպցնում, վատ բառեր են գրում, դրան ինչ-որ ձևով արձագանքել եք, կամ որ ձեր հետ կապ ունեցող, դաշնակցության հետ կապ ունեցող տարբեր Telegram-յան ալիքներում իմ անձնական համարն է տեղադրվում, հայհոյանքներ է գրվում, դրան արձագանքել եք, հարգելիս, ստանդարտները երկակի չեն լինում, քամի ցանողը փոթորիկը հանձելու առաջի օրվանից դուք դա իմ վարքագծից իմացել եք։